Корни Кристаллайн Амов Джуж Патмакан Ахпюриц. Մեղրի միջանցքի հնարավոր գործարկումը մեզ ինչ պուտ են տալիս, ասում են տնտեսություն, կոմունիկացիաներ, մեղրի միջանցքի գործարկումը չի բարելավելու հայ-ռուսական լոգիստիկան եւ վերին լարսի կարեւորությունը մեկը մնալու է վերին լարս, մեղրի միջանցքը չի լուծում վերին լարսի խնդիրը, այս երկրորդը, երրորդը մեղրի միջանցքի բացման դեպքում թուրք տնտեսագետները հաշվել են, որ Ադրբեջան-Թուրքիա առևտրաշրջանառությունը կդառնա 15 միլիարդ. Մեղրի միջանցքը տնտեսական հաշվարկի տեսակետից ձեռնտու մի միայն Ադրբեջանին եւ Թուրքիային, մի միայն հաջորդը, մեղրի միջանցքը բացելու համար 45 կիլոմետրանց երկարգից պետք է կառուցել, Հայաստանը այդ փողը չունի ու չի ունենալու, եթե հսկայական փողերի մաս ով ա դա կառուցելու, խալխը, դրսի փողերը, որ կոնսորցիումները, որ փողով, հա, այսինքն մեր տարածքով բերել են ուրիշի փողով, որտեղ մենք այդ փողը չունենք, սարքեն երկաթգից ու ասեն երկաթգիցի փողը մենք ենք տվել, հսկողությունը այդ երրակով հայտարարությամբ ռուսական ՖՍԲ-ի վրա է, հա, այսինքն դուք բավարար ոչ մի բան այդ կապ չունեք այստեղ, այս էլ հաջորդ խնդիրը որ կա, եւ ամենավերջինը, մեղրի միջանցքը բացի Թուրքիային ու Ադրբեջանին ոչ մեկին պետք չի, ոչ Չինաստանին է պետք, ոչ Եվրոպային է պետք, որովհետեւ իրանք կառուցեցին Բաքու, Թիֆլիս, Կարս երկաթգիծը, հիշում եք տարիներ առաջ, որը այսօրվա դրությամբ աշխատում է իր նախագծման ծավալի 5-6%-ով, այսինքն եթե պետք առևտրաշրջանառություն լինի արևելքի ու արևմուտքի միջև, հենա եղած երկաթգիծը ծանրաբեռնված չի, ընդամենը 5-6%-ով աշխատում, էլ ինչ նոր երկաթգծի կարևորության ու անհրաժեշտության մասին է խոսքը։ Եթե ապոպենք, սա ինչա կոչվում։ Դավաճանության, դա կոչվում է ազգային դավաճանության նոր արար, ինչը պետք է կանխել, այսինքն այս ընտրությունները, այսինքն եթե ընտրությունները մեկը գնա եւ այդ եսիմ ինչին ձայն տա, այդ նշանակում է 18 թվականին մարդիկ կարող են խաբել, այսինքն դուք եք տալու, որ ինքը հանգիստ ընտրությունից հետո 18 թվականին մարդիկ կարող են խաբել, ու ես ոչ մեկին չեմ մեղադրում, իմ մեղքի բաժնից անձնական քաղաքականից սկսած, հա, վերջացած, հենց իրենց մեղքն էլ ընդունում եմ, մարդ խաբված ժողովրդի, մարդիկ խաբվեցին, այսինքն դուք այն ժամանակ 18 թվականին Ժողովուրդ ջան Նիկոլին քվեարկեցիք, որտեղ չգիտեիք ինքը ով է, երբ որ 21 թվականին Նիկոլին փորձեք քվեարկել, դուք արդեն գիտեք, որ ինքը դավաճան է, մարդասպան է, եւ իրեն հնարավոր ձայն տալով դուք դառնում եք կներեք ինքներդ դառը ճշմարտությունը, դավաճան ու մարդասպան։ Չէ, այնպես չի, որ 18 թվականին քվեարկել են, այսօր էս հայրենի կորցնելու է սպանությունը, այս ամեն ինչ ճակատին չի։ Այդ չի, այդ չի արդարացնում։ 18 թվականի ընտրությունը չի արդարացնում, որ այդ որակին բերել են իշխանության, այսօր իրանց բոլոր իրան ընտրողներին ու պաշտպանողներին։ Չէ, դա մի քիչ էս համաձայն չեմ, 18 թվականին սխալվելու իրավունք շարքային ժողովուրդ ունի, եթե ընդդում եք այդ սխալը, ուրեմն կներեք դավաճանության ասացը, մի հատ վերջին հայտարարություն ամենա, որպես բժիշկ է հիշեմ, ուրեմն Սպուտնիկ V-ի մասին շատ է խոսվում, Նիկոլը գնացել է Վլադիմիր Վլադիմիրովիչի հետ այդ հարցը լուծելու, վերել են AstraZeneca, ես ունեմ ինֆորմացիա, էտեղ էլ է խափում, լսի, ես ունեմ ինֆորմացիա, որ այսօրվա պաշտոնյաները ամեն կերպ խուսափում են AstraZeneca-ից վակցինացվելուց եւ բոլորը սպասում են Սպուտնիկ V-ին, հիմա ժողովուրդ ջան, պահանջեք ձեր այսօրվա պատգամավորներից, նախարարներից, պաշտոնյաներից, որ նրանք ուղիղ եթերում վակցինացվեն AstraZeneca-յով, իսկ Սպուտնիկ V-ն թողեն բացառապես ժողովրդի համար,
Եթե իրոք AstraZeneca-ն է տենց անվտանգը, ոնց որ փորձում է խաբել մասնագիտության բիրավաբան առողջապահության նախարարուհին, ապա թող առաջինը հենց ինքն իր բարեկամները ստանան AstraZeneca-ն, Sputnik-V-ին թոպային ժողովրդի համար։ Կարան դա անեն։ Եթե կարելի այս հարցեր կապված, մենք ժամ առաջ առողջապահության նախարարը հայտարարել է, որ բանվանից 55 տարեկանից բարձր քաղաքացիներ պատրաստվում են AstraZeneca-յով։ Նորից կրկնեմ, սիրելի քաղաքացիներ, ձեր ընտրության հարցն է։ Բայց այս իշխանությունները բերել մա Sputnik V ու բերել AstraZeneca։ AstraZeneca-ն հիմա փորձել են բրդել ժողովրդի վրա, իրենք սպասել են Sputnik V-ի, պահանջեք ուղիղ եթերում բոլոր իշխանավորների պատվաստումը AstraZeneca-յով։ Բոլորի։ Բոլոր, այո, այո։ Պահանջեք դա, առողջություն են մաղթում, ապահովանք լինենք։ Շնորհակալություն, պարոն Աշոտյան, իմ հյուրն էր Հանրապետական Կուսակցության փոխնախագահ։